Եզրագծից այն կողմ մնացած մարդիկ եւ մարդկային ճակատագրեր յուրաքանչյուր աշխատանքային երեկո բարձրացեք միացել եք կիսաբաց լուսամուտներին։ 2013 թվական օգոստոսի 26 Երևան Տիգրան Մեծի 69 Սասուն Բանդոյանն այս Բաքու մասնագիտական գործունեություն իրականացնելու ընթացքում հոսանքահարվել է։ Դուսը մեկ էս թե մեքենա էր կանգնած, թե կամազ գնում էր, թե քանդած էր, կախվել եմ այդ մեքենայից, ինքը վախեցել արև, ես իրան հասկանում եմ, վառվող մարդ, Բաքի ու Բենզաբաքի մոտ մեկ էր գազի բալոնի քշեց, ես ընկա գետին։ Բաքի բնակիչները հասցրել են առաջին օգնությունը ցուցաբերել, շտապ օգնություն են կանչել, չափել են ճնշումն ու ծխախոտ տվել։ Մի մոմենտ թվաց ինձ, որ վերջ մահացա, հետո տեսա չէ ոչ չեմ։ Իրականում ովքեր են թերացել իրենց աշխատանքում, պատկան մարմինները, շենքի բնակիչները, թե սեփական ամպուտության հետևանքով հոսանքահարված Սասուն Բանդոյանը։ Խճճված պատմության բոլոր մանրամասները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, բարձր լարում կիսաբաց լուսամուտներից ներս։ Սասուն Բանդոյանն արդեն տաղավարում է եւ մենք պատրաստ ենք խոսելու օգոստոսի 26-ի մասին։ Եվ այսպես դրա նախորդին օգոստոսի 25-ին դուք զանգ եք ստանում ձեր հեռախոսի համարով աշխատանքային, ինչպես դուք եք ասում, որովհետեւ հայտարարությունների թերթերից մեկում դուք տալիս եք տարիներ շարունակ արդեն հայտարարություն ձեր կատարած ծառայությունների մատուցման մասին, ճիշտ է։ Զանգը ում կողմից է հնչում։ Զանգը ամսի 25-ին նախորեին Տիկին Կիմա Պետրոսյանը զանգարում է ինձ եւ հարցնելով ես կարող եմ թե չէ կատարել այդպիսի աշխատանք, այսինքն քանդել ասֆալտը եւ փորել խողովակ հասկացնելու համար գետինը, հետո դա լցնել, լիցքը լիցքավորել տեղը ու վերջում բետոնը պատել։ Այո։ Ստանալով ինձանից դրական պատասխան, որ ես կարող եմ այդ աշխատանքը կատարել, տալիս է Տիկին Լիլիթի համարը, Լիլիթ Դանելյանի, որը հանդիսանում են Ազելինա Դանելյանի մայրը, դա հետո բարձ կլինի, ինչի համար եմ հիմա շեշտում, տալիս է նրա համարը ու ասում է կապնվի իրա հետ, գնա եւ գործը պայմանավորվի արա։ Հանդիսանում է ոչ թե մայրը, այլ աղջիկը, եթե դուք շփոթեցիք։ Լիլիթը աղջիկն է, Ազելինա Դանելյանը մայրն է։ Այո։ Լիլիթը Նազենիի աղջիկն է։ Այո։ Ահա։ Ներողություն։ Ուրեմն ես գնում եմ Լիլիթի հետ պայմանավորվում եմ գինը, ասենք, միջև այդ միշտ պարտադիր այդ տիպի աշխատանքների ժամանակ հարց են տալիս, թույլտվությունը արկա է թե ոչ։ Լիլիթը ինձ պատասխանում է, որ թույլտվություն կա, ամեն ինչ ստուգած է։ Այս շատ կարևոր է, թույլտվություն ասվածն ինչ է իրենից ներկայացնում եւ այդ ինչ հանգամանքներ պիտի նախորոք պարզած լինեն մինչեւ շինարական աշխատանքների սկիզբը, այսինքն մինչեւ հողին ձեռք տալ այդ քանդման աշխատանքները սկսելը, ինչ պարտադիր պայմանների եւ ինչ կետերի պիտի հետևեն։ Պետք է դիմեն թաղապետարան, ստանան որոշակի թույլտվություն, որ իրավունք ունեն այդ աշխատանքը կատարելու ու այնտեղ նշած է այդ փաստաթղթի մեջ, ինչ ով պարտավորվում այդ գործը կատարի, ինչ պիտի անի, ասենք կոնկրետ այդ գործի համար պարտադիր պետք է ստուգվեր գետնային հաղորդումների արկայության մասին, հեռախոսի կաբելները, հոսանքի կաբելները, ջրմուղի ջրի գծերը եւ այլն։ Վերջը հավաստիանալով, որ այդ ամեն ինչ արկա, հաջորդ օրը եւս մի աշխատողի հետ դիմում եմ մի հոգու, իրար հետ մեկնում ենք այդ աշխատանքի եւ սկսում ենք քանդել։ Քանդելու ընթացքում եւս Լիլիթը մոտիկանում է, հարց եմ տալիս. Լիլիթ, կարողա քանդելուց կաբելի պատահեմ։ Ասում ա՝ չէ, արխային քանդի, ամեն ինչ ստուգածա, ոչ մի բան չկա։ Դուք միշտ եք հավատում մարդկանց խոսքին։ Մանավանդ եթե դուք ունեք նման փորձ, որ գործի մասնագետ եք, գիտեք թե ոնց պիտի արվի կարգը, օրինական, որը որից հետո պիտի լինի։ Եթե նույնիսկ ձեզ Լիլիթը, Վարդուշը, Փեփրուշը գանեն, ասում են, որը արկա է թույլատվությունը, չեք ստուգում ինքներդ, չեք նայում, չեք հավատում ձեր աչքերին։ Հետո սկսում աշխատանքները։ Ոչ, ճիշտն ասած։ Դա ում սխալն է։ Պարզավորին։ Անցանք առաջ։ Առանց նայելու թույլտվությունը սկսում եք շինարական աշխատանքները եւ այդ ընթացքում ձեր կողքն է գտնվում նաեւ Տիկին Լիլիթը։ Ոչ, ինքը բարբերաբար գալիս է, գնում է եւ այդ պահին, որ դեպքը կատարվել է, ինքը գնացել էր շինանուտ գնելու։ Ինքը տեղում չէր դեպքի վայրի ժամ, դեպքի պատահելու ժամանակ։
Քանդելուց ավելի պատահեցի եւ բոցեր եւ այլն գետի վրա գլորվեցի, շտապօգնությունը եկավ ու ինձ տեղափոխեցին հիվանդանոց։ Եկեք առաջին դաթարն անենք այսօրվա եթերի ընթացքում ու դրանից հետո վերադառնում ենք տաղավար հասկանալու համար, թե ով է օրինապահ մարմինների եւ անհրաժեշտ փաստաթուղթերի համար դեռ դուր գնացը, ինչ փաստաթուղթ է պակաս կամ այնտեղ սխալ։ Փոքրիկ դաթարից հետո ամբողջ մանրամասը պատմության մեր եթերում է։ Կիսաբաց լուսամուտներ հիմնադրամը օգնում է հարյուրավոր ընտանիքների։ Ոչ մի խնդիր, որ երբևէ բարձրաձայնվել է մեր թողարկումներում, անպատասխան չի մնացել։ Եվ հիմա մենք կոչ ենք անում ցրել անտարբերությունն ու անվերջ բողոքելու փոխարեն գործել, օգնել այն մարդկանց, որոնք ունեն դրա կարիքը, փրկել մեկ ճակատագիր, օգնել մեկ երեխայի, սրբել մեկ մոր արցունքներ։ Չկա ավելորդ օգնություն, չկան փոքր նվերներ, կա ցանկություն, որը միավորում է մեզ։ Կատարեք դրամական անվանական փոխանցումներ մեր հաշվեհամարներին։ Բարձր լարում կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, եթե նոր եք միացել մեզ, մենք վերադառնում ենք երկրի գլխավոր թոքշոուի տաղավար։ Հենց հիմա տաղավար եմ ուզում հրավիրել նաև Տիկին Կիմային, ով նախորդ օրը զանգահարում է եւ աշխատանքներ սկսելու խնդրանք հղում պարոնին, եւ հաջորդ օրը արդեն ականատես լինում այն ամեն ինչ տեղի ունեցել։ Դիմավորում ենք Տիկին Կիմա Պետրոսյանին։ Բարի երեք, Տիկին Կիմա։ Բարև ձեզ։ Զանգը հենց ձեր կողմից է հնչում։ Այո։ Եվ եթե կարելի այդպես ասենք, պատվեր տվողը աշխատանքները սկսելու դուք եք լինում։ Այո։ Ում կողմից է պատվերը լինում, դուք եք նախաձեռնողը, թե ձեզ խնդրում են դա անել։ Մի հակիրճ ես պատմեմ, թե ինչպես է եղել դա։ Ուրեմն միշտ խցանումներ էր լինում, երրորդ եւ երկրորդ հարկի այդ խողովակները գոյուղու միացված են իրար եւ գալիս է միանում առաջի հարկին, որտեղ ես եմ բնակվում, եւ միշտ խցանվում է ու այդ ամբողջ կեղտաջուրը լցվում է ներսին բնակարան։ Ստիպված ես ուրեմն հարևանների հետ ահակին տհաճ խոսակցություններ, բան ես կազմակերպեցի դա, որ պիտի առանձնացնեն այդ գոյուղու խողովակները, որը դրսի կողմից, հարևանի բակի կողմից ամչապես իմ պատին է կիպ կպած, եւ այդտեղից էլ էր լցվում։ Մի խոսքով այդպես ապրել հնարավոր չէր, ու իրենց համաձայնեցրի, որ պետք է իրենք առանձնացնեն այդ խողովակները, ու ես անցա գործի, քանի որ ես էի շահագրգռված անձը, որ այդ վիճակից վերջապես ես պրծնեմ։ Ու հին թերթեր ունեի, գինտ թերթեր, սկսեցի փնտրել նման աշխատանքներ կատարող վարպետի, այնտեղ Սասունի հայտարարությունը կարդացի ու զանգեցի Սասունին, պայմանավորվեցինք, որ պիտի գան նայի եւ աշխատանքը սկսի։ Դուք ստուգեցիք օրինակ Սասունի փաստաթղթերը, արդյոք Սասունը ունի լիցենզիա, թույլ տվություն, որ նման տեսակ ծառայություններ կարող է մատուցել քաղաքացիներին։ Դե ինձ թվում է, որ գինդում հայտարարություն ունի պատահական մարդ, կամ եթե չի կարող այդ աշխատանք անել, դժվար թե։ Դուք հավատում եք գովազդին։ Գովազդին չէ, ես առհասարակ չեմ հավատում։ Դա գովազդ է։ Առհասարակ։ Բայց ստիպված է, ուրիշ։ Պարոն Սասուն, դուք ունեք լիցենզիա, թույլ տվություն նման տեսակ ծառայություններ մատուցելու։ Ասեք դրա մասին Տիկին Կիմային, որը չի հավատում։ Արդեն ասել եմ։ Այսինքն, գիտեք, Հրաշ ջան, վիճակը այնպիսին էր, որ ես չէի կանգնելու, հավատա այս դուգեի Սասունը ունի փաստաթուղթը, չէ։ Եվ նույնն էլ կարծես պարոն Սասունը չի արել այն թույլ տվությունների վերաբերյալ, որը պետք է արվեր։ Արդյոք թույլատրելի է այդտեղ շինարական աշխատանքների սկսումը։ Իդեպ փաստաթղթերի մասին, որոնք դուք համապատասխանաբար պիտի դեռնեդուր հավաքեիք։ Այո։ Ո՞վ է արել այդ ամբողջը։ Սկիզբը ես եմ, այսինքն ես եմ արել։ Ես ասացի, քանի որ ես էի շահագրգռված, պրծնեի այդ վիճակը։ Որտեղից սկսեցիք։ Ինձ խորհուրդ տվեցին, որ գնամ Երևան ջուր, քանի որ կոյուղը գործով նրանք են զբաղվում։ Ես անձամբ գնացել եմ, դիմումով ներկայացել եմ մի ահակին օր, մի երկու շաբաթ հետո։ Եկան, ստուգել են մի երկու անգամ եւ իրենց եզրակացությունը գծագրով բան տվել են, կա գործերի մեջ դա։ Իսկ հետո Երևան ջուրը ասաց, որ դա պետք է տանեմ թաղապետարան, քանի որ հողային աշխատանքներ պիտի կատարվի, որ այդ խողովակաշարը պիտի միանա դրսում այդ հորանցքին։
Եվ գնացի թաղապետարան, դիմումով ներկայացի, դիմումը իհարկե հարևանների ստորագրությամբ, քանի որ իրենք պետք է այդ վճարումները բան կատարեին, գնացի եւ այդ եզրակացությունն էլ տարա, այնտեղ գրանցեցին, մի քանի օր հետո զանգահարում են մյուս հարևանուհուս, որ պատրաստ է թույլտվությունը, կարող է գալ ստանալ։ Հարևանուհիս գնացել էր, գումար էր վճարել եւ այդ թույլտվությունը վերցրել էր։ Եթե դա փաստաթուղթ է, թույլտվությունը չէ, չէ որ իրենք ամեն ինչը պետք է ստուգեն, այնտեղ 7 կետ կա, որ պիտի լինի համաձայնությունները, էներգոցանցի, հեռախոսային, ATS-ի, միգուցե կաբելներ կա, իսկ կոյուղունն էլ ես էի բերել Երևան ջրից։ Փաստորեն, իսկ այն մնացած կետերն էլ չեմ հիշում, թե ինչ էր։ Փաստորեն իրենք դրանք չեն արել, ուղղակի հենց այնպես ստորագրել են, համաձայնությունը տվել են, թույլտվությունը եւ մենք սկսել ենք մեր գործը։ Ես առաջարկում եմ հենց հիմա տեսնել, թե ինչ է այս հարցերին պարզաբանվող պատասխանում Էրեբունի վարչական շրջանի կոմունալ բաժնի պետ Էդվարդ Ենոքյանը։ Հետաքրքիր է, որ Պաշտոնյան խնդրեց իր դեմքը չնկարահանել, տեսեք, թե ինչ կերպենք մենք որսացել այս զրույցը։ Նազելինա Դանելյանը ինքը իր անունով վերցրել է քանդման թույլտվություն։ Ցանկացած լիցենզավորված կազմակերպություն, կարող ասենք, այս աշխատանքների համար ուզի երկու անգամ ավել գումար, քանի թե մի հատ ասենք ինչ որ փողոցից մեկին մոտիկանաս, ասես արի էսի քանդի։ Ընդհանրապես թաղապետարանը ինչով է մեղավոր, դիմելա ստացել է համապատասխան քանդման թույլտվություն։ Իսկ եթե մի մարդ, ասենք հիմա օրինակի համար ես ասենք չեմ աշխատում, ենթադրենք, մեկը գալիս է ինձ ասում է, ունեմ ուզում եմ ասենք հոսանքի գործ կա, կգաս անես, եթե ես չեմ հասկանում, ասեմ հա կգամ, ինչ ասեն հա կգամ, հա կանեմ, մենակ փողը տվեք կգամ, կանեմ, կգամ, կանեմ, նշանակում է ասենք այդ ով ինձ ասել արի ես հոսանքի գործ արա, ինքը մեղավոր է, որ ինձ եթե ինչ չհասկանալու պատճառով մի բան եղավ, ո՞վ է մեղավոր, արեք մեղավոր մանանք։ Հաղապետարանի տված քանդման թույլտվության մեջ չկա այնպիսի կետ, որտեղ որ նշված լինի, որ թաղապետարանից ինչ-որ մեկը նշի, որը տեղով հոսանք ինչ-որ մալուխագիս չի անցնում, չի էլ կարա լինի, որովհետև դա թաղապետարանի իրավասություններից դուրս է։ Մենք միայն տալիս ենք քանդման թույլտվություն, այդ էլ նրա համար, որ վերահսկենք, որպեսզի իմանանք ով է քանդե, որ ասենք ժամկետը լրացավ, տենանք ինքը վերել է նախկին տեսքի, վերականգնել է քանդված ասֆալտը, որը որ ամեն տարի քաղաքապետարանի կողմից կատարվում է, անկախ նրանից, եթե էլեկտրոցանցից կա ինչ-որ գրություն, թե չկա, քանդողը առաջինը պարտավոր է դիմի էլեկտրոցանց, պարտավոր է քանդելուց առաջ, էլեկտրոցանցը ցանկացած պահի, թեկուզ էլեկտրոցանցը տալիս է գրություն, լինում է դեպքեր, ասենք հիմնարկները նոր ինչ-որ երկար, ասենք 100 մետր, 200 մետր քանդման աշխատանք պետք է կատարեն, էլեկտրոցանցն է տալիս է գրություն, որ չկա, բայց պայմանավորվածություն են ձեռք բերում, չնայած նրան, որ տվելա չկա, քանդելուց առաջ էլեկտրոցանցից գալիս է ներկայացուցիչ աշխատանքներին հետևում, հետևում է նրա համար, որ ուշադիր լինեն, տենան ասենք քանդելուց ինչ են հասնելու, երևի ոչ մեկ չկարան ասում պատասխանատվության տակ է գտնվում։ Իդեպ եվս մեկ անգամ հիշեցնեմ, սա պարոն Ենոքյան, Էրեբունի վարչական շրջանի կոմունալ բաժնի պետը, ով խնդրեց նախ եւ առաջին են այսպես ներկայացել, մենք այս հատվածը զրույցի ուղղակիորեն պեղել ենք մեկ շապատ խնդրելուց հետո, եւ հետո քաղաքապետարանի լրատվական բաժնի անմիջական խիստ նկատողությունից հետո համաձայնեցին մեր տեսախցիկի առաջ երեք նախադասությունն ասել, թե որը որից հետո էր։ Հիշեցնենք պաշտոնյաներին, որ դուք ի պաշտոն եք նաեւ պարտավոր եք հանրությանը ներկայացնել ձեր աշխատանքի արդյունքները։ Հրաշչան կարելի է երկբարով։ Ես համաձայն չեմ իր ասացի հետ, պատկերացնենք այսպես, ես կին եմ, այդքան գաղափար չունեմ, չէ՞ ասենք։ Պետք է իրենք մինչև չստուգեին ամեն ինչը, նոր վերջում իրենց թույլտվությունը, չեմ էլ ասում համաձայնությունը, նոր իրենց թույլտվությունը տային,
Այստեղ մեր մեղքը չի, դա պարզ երևում է, որ իրենց մեղքն է, իրենք են պատասխանատու եւ այն ինչ որ Սասունը քաշել է, պարտավոր են դա փոխատուցելու։ Ես հենց հիմա առաջարկում եմ նաեւ պաշտոնական պատասխան էլեկտրացանցերի լսել հասարակայնության կապերի վարչության պետ Տիկին Սարջարյանը պարզաբանումներ տվեց այս առումով։ 4-րդ կետը, որ նայեք, գրված է աշակերտ կազմակերպությունների եզրակացությունները, որոնց թվում նաև Հայաստանի էլեկտրական ցանցեր։ Նազելինա Դանիելյանը, չեն համաձայնացրել այդ Հայաստանի էլեկտրական ցանցերի, ոչ թե չեն համաձայնացրել, այլ պետքա մեզնից հարցում անեին հասկանալու համար, ինչ որ բան կա, չկա, որը որ չի արվել։ Իրան տվել է քաղաքապետարանը այս թուղթը, չգիտեմ իրան բացատրել են, որ այդ ամեն ինչը աներ թե չէ, հնարավոր է որ բացատրած չլինեն, ֆրինցիպի իրանք էլ պարտավոր չեն էլի բացատրեն, որովհետև դա օրենքա, որ ինքը պետքա իմանա։ Հիմա կոնկրետ այս թուղթը, որ իրան տվել են, այնտեղ կա ներկայացվող փաթեթի ցանկ, ու այդ ցանկի մեջ նաև համապատասխան մարմիններից եզրակացություն ստանալն էր, որը իրանք չեն նարել։ Այսինքն մեր կազմակերպությունը ընդհանրապես կապ չունի, էլի։ Սա հիշեցնեմ, Տիկին Սարջանյանն էր Հայաստանի Հանրապետության էլեկտրական ցանցեր փակման դիտական ընկերության հասարակայնության և կապերի վարչության պետը։ Մի բան ձեզ հարցրեմ, երբ որ դուք գնացիք վերցնելու ձեր թույլատրությունը, ձեզ բացատրվեց, որը որից հետո պետք է արվի, ինչ է պետք է ստուգվի էլեկտրական ցանցը։ Տիկին Սարջանյանն ասաց, որ որևէ մեկը պարտավոր չի նույնիսկ դա։ Լավ, իսկ ձեզ բացատրվել է։ Հիմա դի ուրեմն Տիկին Սարջանյանը։ Սարջանյանին հարցացող եմ, իսկ քաղաքացին իսկապես որտեղից պետք է իմանա, եթե նմանատիպ բանը նա ոնց պետք է գործի եւ որ գործողությունը որից հետո նա Եվ ինքնակառավարման տեղական մարմինն էլ չի բացատրում դրա մասին, որովհետև պարտավոր չի։ Գալիկյան, ուրեմն ստանդարտ մեղադրանքներ են ճանաչում մեկը մյուսի, դա իհարկե ամբողջ իրավիճակի բարդություն եկելա նրանից, որ պրոֆեսիոնալիզմի պակասն է եղել։ Ուրեմն ես ասեմ, տեղական ինքնակառավարման մասին օրենքով եւ քաղաքաշինության մասին օրենքի համաձայն շինարարության եւ քանդման թույլտվությունները տալիս են համայնքի ղեկավարները, բայց նախքան շինարարության կամ քանդման թույլտվություն տալը, ուրեմն կազմում է համապատասխան հատակագիծ, որի հետ կապված տրվում է ճարտարապետի հատակագծային առաջադրանք, որը հատակագիծը ներառում վածալինում մեջը եւ դուք պարտավոր էիք տանել եւ բոլոր 7 շահագրգիռ կազմակերպությունների հետ համաձայնեցնելուց հետո նոր տեղական ինքնակառավարման մարմինը պարտավոր էր ձեզ տալ համապատասխան թույլտվություն։ Այսինքն, ստեղ խնդիրը ոչ թե կայանում է նրանում, որ Տիկինը չի իմացել, պարտավոր էր կամ պարտավոր չէր իմանալ, Տիկինը չէր կարող իմանալ քաղաքաշինության մասին օրենքով կամ թիմի օրենքով ինչ է կարգավորվում, բայց կա երկրորդ խնդիրը՝ տվյալ համայնքի ղեկավարը կամ համայնքի ղեկավարի աշխատակազմի ղեկավարը, որը որ ձեզ տվել է համապատասխան թույլտվությունը, ինքը պարզապես իրավունք չուներ ձեզ տալ, քանի դեռ չկար համապատասխան 7 շահագրգիռ կազմակերպությունները, դա քաղաքաշինության մասին օրենքով հստակ նշված է շին թույլտվությունը կամ քանդման թույլտվություն տալու դեպքում 23 հոդվածնա կարող է մետել ասել։ Պարզապես իրավիճակն այնպես է, որ յուրաքանչյուր մարդ կապ չունի, ինքը այդ գործին տիրապետում է, թե չէ փորձում է ինչ որ բան անել, որ գումար հայթայթել։ Այսինքն ստերա մեղա։ Եկեք տեսնենք, թե ինչ է այնուամենայնիվ փորձում Սպանոս Ասունի փաստաբանն անել այս առումով Տիկին Լիդա Հակոբյանին հրավիրում եմ ծաղաբար։ Հրաժան թույլ կտակ։ Խնդրեմ իհարկե, ձեր փաստաբանն արդեն այստեղ է։ Մի փոքրիկ մեջբերում անեմ։ Այո։ Ես կարամ բերեմ բազմիցս պրարաբներ, մեջինարություն անողներ եւ այլն, որ տարիներով իմ համարը պահում են, իրար փոխանցում են ու միշտ ինձ դիմում են, քանի որ ես իմ գործի մասնագետն եմ։ Ձեզ ոչ ոք չի մեղադրում, դուք ճիշտ եք, ես պարզապես որ ասվեց, արդյոք դուք լիցենզիա ունեք թե չունեք, ես զուտ իրավիճակի վերաբերյալ։ Հիմա մենք ունենք ոչ թե ձեր անձի հետ կապ։ Տեսեք, մենք ունենք տարբեր մի կետ, որից առաջ է եւ հետո։ Այսինքն, մինչեւ հոսանքը հարվելը եւ դրանից հետո այն ինչից բողոքում են այս մարդիկ, որ բանը մի դատա բժշկական փորձակնությունն անցկացվել է միայն 1 ամիս 8 օր հետո այդ ամենից հետո, դրա մասին հիմա մենք կխոսենք, բայց մենք հիմա թացը չորին ենք խառնում, որովհետև մարդիկ ասում են, մինչև աշխատանքները կատարելը պետք էր ունենալ համապատասխան փաստաթղթերի փաթեթ,
թե որտեղից պետք է իմանային դրա մասին։ Ես կխնդրեմ հենց հիմա մեզ պարզաբանի Լիդան։ Այս պահի դրությամբ ինձ համար կան բազմաթիվ փաստեր, հանգամանքներ, որոնք պետք է դեռ ուսումնասիրվեն, քանի որ քրեական գործ չի հարուցվել, քրեական գործի հարուցումը մերժվել է, նյութեր են նախապատրաստվել, հետևաբար դիմելով փաստաբանի օգնությանը մենք համապատասխան աշխատանքներ են կատարել, դիմումներ ենք ներկայացրել Էրեբունի վարչական շրջանի ոստիկանության պետին, որպեսզի մեզ տրամադրեն նյութերը։ Նա նյութերի տրամադրումը մեզ պատասխանեց, որ նյութեր չեն կարող տրամադրել, քանի որ օրենքով սահմանված կարգով այդպես է, քրեական դատավարության կարգով, եթե նյութերի նախապատրաստումը մերժվում է, ապա նյութերն ամբողջությամբ ուղարկվում է համապատասխան դատախազություն, քանի որ այդ ամբողջ նյութերին մենք ամբողջովին չենք տիրապետում, ես կարող եմ միայն հստակ նշել, որ խնդիրը առաջնակարգ կայանում է թույլտվության օրինականության մեջ։ Այսինքն թույլտվություն համապատասխան վարչական մարմինը, որպեսզի քաղաքապետարանը, թաղապետարանը, համայնքները, որոնք որ նման թույլտվություն են պետք է տրամադրեն, պետք է սահմանված կարգով, օրենքով սահմանված կարգով 7 նորմերին պատասխանեն։ Դրանք այդ 7 նորմերը սահմանված կարգով հետևյալն են. պետք է լինեն համաձայնություններ համապատասխան կազմակերպությունների կողմից, պետք է լինի ճանապարհային ոստիկանության կողմից համաձայնություն, եթե նման աշխատանքը կատարվում է Մայթեզրին, ապա պետք է ճանապարհային ոստիկանության կողմից լինի համաձայնություն, որ դա ճանապարհային երթևեկության կանոններին չի խանգարում, պետք է լինեն նաև հողային աշխատանքների կատարման համար նախատեսված պայմանագրեր, պետք է լինի սահմանված կարգով հաստատված նախագծային փաստաթղթեր, եզրակացություններ, հետևաբար արդյոք չէ, արդյոք այդ օրենքով սահմանված 7 ենթակետերը առկա են գործում, թե ոչ։ Եթե ինձ մոտ լինեն նյութեր, ապա այդ դեպքում մենք կպարզենք, արդյոք այդ բոլոր նորմերը պահպանվել են, թե ոչ։ Սակայն նախադատելի լավ, այս թվարկվածներից ո՞րն է ըստ կանոնի եղել։ Ըստ կանոնի չեն կարող ասել, քանի որ ըստ Սասուն Բանդոյանի տված տեղեկատվության 7 ենթակետերը չեն եղել։ Եթե այդ 7 ենթակետերը լինեին, ապա համապատասխան եզրակացությունը նախագծը, այդ ամբողջ շին նախագծերը եւ այլն տեսնելով, Սասուն Բանդոյան ինքը կարող էր կանխակալ արդեն կարծիք ունենալ այդպիսի աշխատանքներ կատարել, եթե լինեն։ Եթե մարդը չի ասում, պետք է մեկ վարկյան ես նշեմ շատ կարևոր։ Մենք հիմա անցյալով, եթե խոսենք, իհարկե շատ բան չենք կարող անել, բայց այնուամենայնիվ հիմա հակառակորդ կողմը, որ պետությունն է կամ համապատասխան մարմինները, իհարկե արդարացիորեն բարձրացնում են հարցեր, բայց միևնույն ժամանակ չեն ասում, թե ինչպես այդ հարցերին պատասխան պետք է գտնել նախորոք։ Եթե դու սովորական քաղաքացի ես, որովհետև դուք սովորական քաղաքացի եք, եւ ձեր պատվիրատուն էլ սովորական քաղաքացի է եղել, որը կարող է առաջին անգամ կյանքում նման պատմության մեջ լինել։ Ձեր թույլտվությունը ոչ թե պետք է տար Էրեբունի վարչական շրջանի աշխատակազմի ղեկավարը, կոմունալ վարչության պետը, այլ համայնքի ղեկավարը, իսկ տվյալ պարագայում համայնք հանդիսանում է Երևան քաղաքը, այսինքն քաղաքապետը ձեզ պետք է տար թույլտվություն։ Հիմա քաղաքապետի կողմից թույլտվություն ունեցել եք։ Քաղաքապետարանի Երևանի Երևան ոչ արդյոք քաղաքապետանը չի լիազորում Գալիկյան այդ ամենը տեղական ինքնակառավարման մասին։ Քաղաքապետանը չի լիազորում այդ ամենը տեղական ինքնակառավարման մասին։ Օրենքով սահմանված, պատվիրակված պարտադիր եւ լիազորություններ, իսկ շին թույլտվությունների հետ կապված թույլտվություն տալիս է համապատասխան համայնքի ղեկավարը։ Եթե գոնե ասեին, որ սա է պետք, ես էլի չէի զլանա, կանեի։ Տիկին, ես դրա համար ասեցի, դուք չեք կարող պարզապես այդ օրենքը իմանալ։ Լավ, բնակիչները սխալ են եղել, չեն կատարել իրենց հասանելի, այսինքն չեն գնացել բոլոր դռներով, հավաքել բոլոր փաստաթղթերը եւ անօրինական սկսել է շինարարությունը։ Տեղի է ունեցել անօրինական գործողություն։ Գործ է դատական, հարուցվել է գործ, ճիշտ է, որի դատա բժշկական փորձականությունը անցկացվում է դեպքից միայն որքան ժամանակ հետո։ 38 օր հետո դեպքից։ Ուրեմն ինձ տանում են հիվանդանոց ու ոչ մեկ չի այցելում, ոչ մեկ չի գալի, թաղապետարանից միայն գալիս է մի տղամարդ աշխատակից 3 օր անց մեջ։ Քանի օր հետո։ 2-3 օր հետո։ Գալիս է առաջ օրը տեղեկանում է, դե շատ վատ վիճակում պարկած եմ լինում, դա կինս է ինձ ասում։ Գալիս է առաջ օրը տեղեկանում է իրավիճակի, երկրորդ օրը գալիս է, ձայներ են բարձր լսում, կնոջս եւ ինչ որ մեկի, կանչում եմ ներս, կինս գալիս է, ասում եմ ով է, ինչ ա եղել, բաթաղապետարանից է, ասում եմ հրավիրի ներս, գալիս է, ծանոթանում ենք, Արմեն էր անունը,
ասում եմ, որ ես մեղ չունեմ, ես իմ գործի վարպետն եմ ու ինձ ասել են, ընդեղ ոչ մի կաբել չկա, հոսանքալար չկա, ես քանդել եմ ու իմ անկել եմ ես վիճակի, ունեմ ընտանիք, ունեմ կնիկ ու աշխատողը միակ ես եմ։ Ես առաջարկում եմ հենց հիմա այդ ձեր կնոջն էլ հրավիրենք տաղավար, Արմինե Բանդոյանը, գալիս է կիսաբաց լուսամուտներ։ Բարի երեկո, տիկին Արմինե, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Դուք ինչպես տեղեկացաք այն մասին, ինչ է տեղի ունեցել աշխատանքի ժամանակ ամուսնու հետ։ Զանգ արեց ասում է, հենց ասեց աշխատանքի տեղը այրվել է, դարել են հիվանդանոց։ Այսինքն նա ի վիճակի էր խոսելու այս վիճակում։ Մենք հիմա տեսնում ենք էկրաններին կամ։ Շոկի մեջ էր, հետո ցավա զրկել գնալով արդեն վատացա վիճակը։ Ինձ գնացի արդեն հիվանդանոց, իրավիճակը տեսա։ Շատ ծանր էր, շատ։ Տիկին Արմինե, գիտեմ, որ վատ եք զգում, դուք կարող եք դուրս գալ տաղավարից, ես հիմա դադար եմ առաջարկում, որից հետո մենք կվերադառնանք եթեր և կփորձենք հասկանալ իրավիճակը, որտեղ սխալվեցին։ Երկրի թիվ 1 թոք շոուն բացել է իր դռները բոլոր նրանց առջև, ովքեր օգնության, սեփական պատմությունները, խնդիրները եւ կարծիքները բարձրաձայնելու կարիք ունեն։ Բոլոր նրանց, ովքեր խճճվել են կյանքի բարդ իրավիճակներում։ Բոլոր նրանց, ովքեր հուսահատվել են։ Առաջին աշխատավարձով դու ինչ ես գնել։ Քուրիկիս համար մի բան կա մաքուր մեղր։ Ում կյանքը իրականության ու ստի մարտադաշտ է դարձել։ Մենք պատրաստ ենք օգնել։ Պոլիգրաֆ սարքի միջոցով ճշմարտությունը բացահայտելով 99.9%-ով։ Եվ բոլոր նրանք, ովքեր ցանկանում են հենց տաղավարից հետևել իրադարձությունների զարգացմանը։ Ես ուզում եմ օլիգարխ ուսուցիչ դառնամ։ Մասնակցել նկարահանումներին, ունենալ հնարավորություն հենց տաղավարում արտահայտել սեփական կարծիքը, կարող են զանգահարել մեզ եւ գրանցվել։ Բոլորին եւ ջանկություն, goodbye։ Իսաբաց լուսամուտներ։ Բարձր լարում կիսաբաց լուսամուտներից ներս, բարև ձեզ, եթե նոր եք միացել մեզ, ծանոթացեք թեմային։ 2013 թվական, օգոստոսի 26, Երևան, Տիգրան Մեծի 69. Սասուն Բանդոյանն այս Բաքու մասնագիտական գործունեություն իրականացնելու ընթացքում հոսանքահարվել է։ Դուս է մեկես, թե մեքենա էր կանգնած, թե կամազ գնում էր, թե քանդած էր, կախվել է մեր մեքենայից, ինքը վախեցել արևի, ես իրան հասկանում եմ, վառվող մարդ, Բաքի ու Բենզաբաքի մոտ մեկ էր գազի բալոնի քշեց, ես ընկա գետին։ Բաքի բնակիչները հասցրել են առաջին օգնությունը ցուցաբերել, շտապ օգնություն են կանչել, չափել են ճնշումն ու ծխախոտ տվել։ Մի մոմենտ թվաց ինձ, որ վերջ մահացա, հետո տեսա չէ ոչ չեմ։ Իրականում ովքեր են թերացել իրենց աշխատանքում, պատկան մարմինները, շենքի բնակիչները, թե սեփական ամպուտության հետևանքով հոսանքահարված Սասուն Բանդոյանը, խճճված պատմության բոլոր մանրամասները երկրի գլխավոր թոքշոուի տաղավարում, բարձր լարում կիսաբաց լուսամուտներից ներս։ Վերադառնալով ես ուզում եմ միանգամից հասկանալ, թե ինչ վիճակում է պան Պետրոսյան ձեզ մոտ տեղափոխվում հիվանդը։ Հիվանդը մեր մոտ տեղափոխվել է օգոստոսի 26-ին ծանր վիճակում, արվածքային շոկի վիճակում, արունի մակերեսի մոտ 50%-ի տարբեր աստիճանների, առաջին, երկրորդ և երրորդ աստիճանի արվածքներով և 22 օր անցկացրել է հիվանդանոցում, որից հետո դուրս է գրվել լավացումով։ Ինչ վիճակում է եղել։ Այսինքն ինչ վնասվածքներ են մարմնին պատճառված եղել, քանի տոկոսն է այրված եղել մարմնի։ Մոտ 50%-ը մարմնի այրված է եղել։ Տարբեր աստիճանի այրված։ Մոտ կեսը մարմնի։ Մոտ կեսը։ 22 օր է բուժումը տևել։ 22 օր անցկացրել է հիվանդանոցում, սակայն վերքային մակերեսները քիչ ավելի ուշ են ամբողջությամբ վերականգնվել, բայց դուրս գրվելուց գրեթե ամբողջությամբ վերքային մակերեսները վերականգնված են եղել։ Խոսքը միայն արտաքին վնասվածքների եւ վերքերի մասին է։ Արտաքին վնասվածքների մասին ներքին եղել է շնչուղիների այրվածք, որը բարեբախտաբար բարձություն չի տվել։ Այսինքն ինչպես է այսօր գնահատվում առողջական վիճակը։ Այսօր Սասունի առողջական վիճակը ես չեմ կարող գնահատել, որովհետեւ տեղյակ չեմ նրան։ Վերջին տվյալների համաձայն ընդհանրապես Սասունի վիճակից ես այտենց մանրամասնորեն տեղյակ չեմ, եւ իրա բուժող բժիշկներ ես չեմ եղել, ես ուղղակի բաժնի բժիշկներից եմ, զբաղվել եմ, մասնակցել եմ բուժմանը։
ու Սասունի վիճակով ես ինչքան ժամանակա Սասունին չենք տեսել մենք։ Սասուն չեք գնում։ Հետազոտված չեմ այցելում, Գարունը պիտի տեղամասային բժշկի մոտ գնամ ու Ռաշ ջան, թույլ կտաս իմ շնորհակալությունս հայտնեմ, քանի առիթը կա բաշ չթողեմ ամբողջ բժշկական անձնակազմին այդ հիվանդանոցի։ Իհարկե, ես շատ եմ լսել, որ բժիշկները ասենք լավ չեն աշխատում, թե ոնց, թե ինչ, իմ բախտը չգիտեմ, վերելա թե չէ, շտապ օգնությունից սկսած ամբողջ անձնակազմին, բաժնի վարիչով, Վահագով, սանիտար կեկով, որ գիշեր ցերեք չեն քնում, ու մենք աշխատում ենք։ Եվ ուզում ա նեղանա, ուզում ա չէ, պետք է անպայման ասեմ, շատ շնորհակալ եմ իմ չամիչ բժշկուհուս Բաբայանին, որ ինձ սարքեց շատ կարճ ժամանակում նորմալ մարդ։ Ան բժիշկներից անցնենք կրկին հարևաններին, իսկ ավելի կոնկրետ մարդուն, ով այս գործի գլխին է կանգնած եղել, եւ դուք էլ ոգևորված ձեր շահերից փորձել եք դրան օգնել, տիկին Կիմա ավելի արագացնելու համար։ Տիկին Լիլիթը չհամաձայնեց այսօր ներկա գտնվել տաղավարում, բայց համաձայնեց մեզ հետ հեռախոսազրույց ունենալ, լսեք։ Սասունին ճանաչում ենք, այո, եկել է այստեղ, մենք ցույց ենք տվել տվյալ տարածքը, որը որ պետք է ինքը քանդեր, պայմանավորվել ենք, որ հաջորդ օրը Սասունը պետք է գայ տարածքը քանդի։ Նախորդ ինքը մեզ ոչ մի հարց չի տվել, որ ինչ վիճակա թղթերը, բանը, ուղղակի ինքը եկել է, որ քանդի։ Իսկ մենք միջև այդ արդեն ունեցել ենք թույլտվություն, Էրեբունու թաղապետարանի թույլտվությունը։ Թույլտվության տակը նշված է եղել ինչ որ հիմնարկություններ, հաստատությունների անվանումներ, էլեկտրոցանց, այնտեղ արդեն ես իմ գազի գրասենյակ, հեռախոսի կապի եւ այլն այլն, որ տվյալ տեղերը իրենք հարցում են արել ու դրա տակ արդեն հարցում արվել է, որ նման լարանցումներ ոչինչ չկա տվյալ հատվածում եւ կնքել են, պեչատել են, տվել են մեզ այդ թույլտվությունը։ Այստեղ ուրեմն մեղավորը պատկան մարմիններին, որովհետեւ մենք մեղավոր չենք, մենք օրենքով թույլտվությունով կատարել ենք մեր գործողությունները, մենք անօրինական գործ չենք կատարել։ Հիշեցնեմ, սա պատվիրատու Լիլիթ Դանիելյանն էր, ում բնականի հենց շինարական աշխատանքների պատճառով էլ դեպքը տեղի էր ունեցել։ Հիմա անցնենք արդեն երկրորդ հատվածին, երբ գործ է հարուցվում և պիտի հասկանալ, թե որը որից հետո է։ Միայն 38 օր հետո անցկացվում է դատա բժշկական փորձակնությունը։ Ինչու՞։ Պատմեմ, ուրեմն առաջի օրը, երբ ինձ տեղափոխեցին հիվանդանոց եւ շատ ծանր վիճակում է, միջև անգամ մարմինս դողում է շոկից, գալիս է հետաքննիչը, հարցեր տալով գրում է, ասենք, ինչ ա եղել, ոնց ա եղել, ես իրան պատասխանում եմ, վերջում էլ բնականաբար վիճակս այնպես չէր, որ կարդամ, ստորագրում եմ եւ էլ չկա հետաքննիչ։ Կինիս մեր կնոջը զանգերին պատասխանում է, որ գործը ընթացքի մեջ է, գործը ընթացքի մեջ է, գալիս է թաղապետարանից մի մարդ Արմեն անունով, 3 օր անընդ մեջ, 2-րդ, 3-րդ, 4-րդ օրերը, ինչքան հիշում եմ։ 3-րդ օրը այդ վեճը, որ տեղի ա ունենում կնոջս հետ, հրավիրում եմ ներս, ծանոթանում եմ, բացատրում եմ մարդուն, որ ես մեղ չունեմ, ինձ ասել են այդտեղ կաբել չկա։ Մարդը ասում է, իսկ կարող է գորդիկիցը տալնի։ Ասում եմ, հնարավոր չէ, 220 վոլտանոց գորդիկից մարդը սենց արվի, հարցնում է, ոտքերը տելա արված, ասում եմ, Արմին է, ցույց տուր կնոջս, բացում է մի ոտքս ամբողջությամբ վիրակապի մեջ, մի ոտքս 2/3-ը, ու ասում է, լավ գնում է, ճիշտ է, օգնություն ցույց են տալի այդ հիվանդանոցի մի մասը, մուծում են գումարը։ Ով այդ թաղապետարանի աշխատողը, իմ հարազատները որոշ մի ծախսեր արդեն արել էին, այդ չեկերի դիմաց ինքը գումարն է տալի, մնացած գումարն է մուծում։ Օրինական կարգով։ Ոչ, այդ թուղթը ես եմ ստորագրում, ինքը հայտարարում է բոլոր բժիշկներին, որ ես բարեգործություն եմ ցանում, որ իմ համար բարեգործություն են անում։ Այդ պահից մեկ էլ 2 շաբթի օր, ամսի 2-ին կարծեմ, սեպտեմբերի, հետաքննիչը կնոջս այդ պայմանավորումա գնում ատուն գորդիկն է նկարում, շփում է եղել այդ, ես տեսել եմ այդ հաղորդման օրը հետաքննիչին, իմ դեպքի օրը, ամսի 30-ին սեպտեմբերի, գորդիկը տանելու օրը եւ ամսի 3-ին, երբ որ ինքը կանչել էր ինձ ուղարկելու դատաբժշկական փորձակնության,
Էլ ես հետաքննիչին ընդհանրապես չեմ հանդիպել այս ամբողջ ընթացքում։ Կինս տեսնելով, որ արդեն ես պալատ եմ տեղափոխվում այդ վերակենդանացման բաժանմունքից, տեսնելով իմ վիճակը, որ ամուսինը չի կարող աշխատի ամբողջությամբ վիրակապերի մեջ, անչափահաս երեխա, որին քենիս էր խնամում, աշխարհի ծերից գնում էր դպրոց, տեսնում եմ, որ սենց դժվար վիճակա, դիմում ա գրում քաղաքային դատախազին։ Ընդ որում մի որոշ ժամանակ հետո, որ երբ արդեն ես դուս էի գրվել, քաղաքային դատախազությունից նամակ ա գալի, որ հանձնարարվել ա Էրեբունու վարչական շրջանի դատախազին գործը նայել և տեղակայել դիմումատուին, և այնտեղից է Էրեբունու շրջանից ամսի 23-ին սեպտեմբերի մեզ ա էլի նամակ գալի, որ հանձնարարել ա ոստիկանապետ Յազինչյանին, գործը հանձնարարել, հանձնարարել են, որ գործը վարվի պատշաճ, թե ինչ, դա տիկին լիդան կարա ասի։ Նյութերը, որ սկսել ա նախապատրաստվել, ձեր դիմումի հիման վրա ա նախապատրաստվել։ Դիմում ասելով դեպ… Այսինքն, որ ձեզ տարել են հիվանդանոց, այդ ժամանակ նյութեր չի նախապատրաստվել, հիվանդանոցից ոստիկանություն ահազանգ չի եղել։ Եղել ա, այդ առաջի օրն ա, ասում եմ, իմ վիճակը վատ էր, հետաքննիչ Գրիգորյանը գրել ա, ինձ հարցեր էր տալու ու ինքն էր գրում։ Բայց 38-րդ օրը նոր հետաքննիչը գործ ուղարկում ա դատաբժշկական փորձակցության։ Չգիտեմ, ինձ համար դա զարմանալի ա, որ հետաքննությանը ժամկետներ ունի։ Բողոքից հետո, պարոն Գալիկյան, մեկ բան էլ ասեմ, դա դուք հաղորդագրություն ներկայացրեք որպես պաշտոնյական ամբոխություն, հա, այդ հոդվածով եք դիմել։ 157 հոդված։ Դա նշանակում է անզգուշություն, որը անզգուշության պատճառով, այսինքն հանցակազմի բացակայությունը անզգուշության պատճառով է իրեն մարմնական, այսինքն դուժողի անզգուշության արարքի անզգուշության կատարված արարքի անզգուշության հետևանքով դուժողին պատճառվել է մարմնական վնասվածք։ Դուք բողոքել եք։ Այո, մենք քրեական գործի հարուցումը մերժելու մասին որոշումը բողոքարկել ենք համապատասխան վերադաս դատախազին և վերադաս դատախազից ստացել են գրություն, որ գործը ուղարկվում է վերադաս դատախազին կրկին անգամ վերանայելու համար։ Իսկ քրեական նյութերով նախապատրաստված նյութերը դեռ մեզ չեն տրամադրել, դրա համար օրենքով սահմանված ժամկետ չկա, մեզ որևէ տեղեկատվություն մինչ այսօր նյութերի տրամադրման հետ կապված որևէ տեղեկատվություն չենք ստացել։ Պաշտոնական գրությունը ուղարկվել է։ Եվ հարկ եմ համարում նշել մի շատ կարևոր հանգամանք, որ դեպքը տեղի է ունեցել 26 օգոստոսին 2013 թվականին։ Սասուն Բանդոյանը հիվանդանոցից դուրս է եկել 17.09 2013 թվականին։ Դուրս գալուց անմիջապես հետո, այսինքն հիվանդանոցից դուրս գալուց հետո չի գնացել հետաքննիչին տեսնելու։ Եկել է տուն, անցել է օրեր տեսնելով նրա անգործությունը, նոր դիմել է համապատասխան հետաքննիչ մարմնին, հետաքննիչին, իմանալու իր գործի ընթացքի վերաբերյալ։ Երբ որ նա դիմել է, անձամ ներկայացել է համապատասխան ոստիկանության բաժին, այդտեղ նրան տեղեկացրել են, տվել են որոշում, այսինքն այդ որոշումը դա դատաբժշկական փորձակնություն անցկացնելու մասին որոշումն է, որը կասել 38 օր հետո դրա ներկայացրել են տեղը, վայրը փորձակնության անցկացնելու և նրան ուղարկել են այնտեղ, որպեսզի զննում կատարվի փորձակնություն նշանակվի։ Փորձակնություն ավարտվել է։ Փորձակնությունն ավարտվել է, կարևոր հանգամանք է, որ այդ փորձակնության եզրակացությունը, որը օրենքով սահմանված դժողի իրավունքն է, ծանոթանալու, կատարելու իր առարկությունները, բողոքարկելու եւ այլն, Սասուն Բանդոյանը մինչ այսօր այդ դատաբժշկական փորձակնության երկու արդյունքները, որոնք քրեական գործի նախապատրաստման մերժման հիմքն են, չունի, այսինքն երկու եզրակացություն… Սասուն Բանդոյանը դուժող ճանաչվել է։ Սասուն Բանդոյանը, ես դա հստակ չեմ կարող ասել, դա կլինի արդեն կանխավարկած, քանի որ չունեմ, չեմ կարող ասել, իր հայտարարության հիման վրա ես նրան հարցրել եմ, ասել է այո, թե որքանով է դա ճիշտ, այսինքն նա քախ հայցվոր կամ դուժող ճանաչվել է, թե ոչ, ես չեմ կարող ասել։ Եկեք եւս մեկ անգամ այս բարձր լարման մեջ դադար հայտարարենք, որից հետո կվերադառնանք ու կգանք ընդհանուր հայտարարի, իրականում ինչպես է պետք լարման դեպքում պայքարել։
Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները, մենք վերադառնում ենք հեռուստատեսային եթեր, հիշեցնելով ձեզ Կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի մասին։ Այն ստեղծված է, որպեսզի մենք միասին կարողանանք օգնել այլ ընտանիքներին, որոնք դժվար կացության մեջ են և այսօր իմ ու ձեր օգնության կարիքներ են։ Եվ այսպես, պարոն Եգանյան, ինչ անել և ինչպես հասկանալ, թե որից հետո պիտի լինի և ինչի վրա ուշադրությունը կենտրոնացնել։ Խճճված պատմություն է, որպեսի վերջնական որևէ բան ասվի, պետք է խորը ուսումնասիրվի և հանգամանքները և փաստաթղթերը։ Մենք ընդամենը այսօր հնարավոր եղավ ուսումնասիրել քանդման թույլտվությունը և միանալով իմ կոլեգայի պարոն Գալիկյանի խոսքերին, ես հայտնում եմ, որ տվյալ դեպքում խճճված վիճակը գալիս է գործողությունների ոչ ճիշտ հաջորդականությունից։ Ինչը տեղի ունեցա, տեղի ունեցա հետևյալ բանը, որ անձը դիմել է, ստացել է քանդման թույլտվություն Նազելինա Դանիելյան։ Եվ ինքը իր նախաձեռնությամբ պատվիրել է մասնավոր անձի աշխատանքներ։ Մասնավոր անձը նախաձեռնելով այդ աշխատանքները վնասվածք է ստացել։ Այդ անձը վնասվածք է ստացել պատվիրատու Նազելինա Դանիելյանի պատվերով կատարվելիք աշխատանքների հետևանքով։ Այստեղ պատճառը հետևանքային կապ թաղապետարան, պատվիրատու և մասնավոր աշխատող պետք է հերթականությունը ճիշտ ընտրվի։ Ես դրա համար էի ծրագրի առաջին հատվածում փորձում բոլորը իրար հետևից դասավորելով գալ այստեղ, որպես մենք ունենայինք այնուամենայնիվ նկարագիր, որը այսօր կարելի է ստեղծել ստեղծված իրավիճակում։ Այո, եթե մենք նայում ենք վնասի տեսանկյունից, վնասի պատճառը հետևանքային կապը պետք է սկսել սուբյեկտների կազմով՝ պատվիրատու և մասնավոր անձ աշխատող։ Այդ դեպքում, եթե վնասի փոխհատուցումը տրամադրեց պատվիրատուն, այ ինքը որպես վարչական մարմնի հետ անմիջապես շփված անձնավորություն և հասիատեր վարչական ակտի, նոր կարող է վիճարկել այս վարչական ակտի իրավաչափությունը, իսկ մենք գիտեք ունենք վարչական վարույթի և վարչահարության մասին օրենք, որը նախատեսում է 100-ի համաձայն, եթե վարչական ակտը ոչ իրավաչափ ճանաչվես, կարող է պահանջվել նաև դրա հետևանքով պատճառված վնասները։ Առայժմ այս լուծումը, ուղղությունը կարող եմ ես տալ, ընթացքում ես ճիշտ ասած, եթե իմ համար մի քիչ անհասկանալի էր, ինչու ասենք պաշտոնեական անփութություն հոդվացի տակ հաղորդագրություն։ Պաշտոնեական չէ, այսինքն Սասուն Բանդոյանի գործողությունները որակավորվել է անզգուշություն, անփութություն։ Սասուն Բանդոյանի մասին չի խոսքը, պատվիրատուի Նազելինայի կողմից հաղորդագրություն համապատասխան պաշտոնատար անձի կողմից այս փաստաթղթի տրամադրմամբ պաշտոնական անփութություն դրսևորելու արձում, որովհետև այս փաստաթուղթը այդ 7 կետերի հետևանքը պետք է լիներ, ոչ թե սկիզբը։ Այսինքն այսօր մենք լսեցինք մի բան, որ ոչ թե պարոն Գալիկյանի ասացի նման, որը որ օրենքի տարն է քաղաքաշինության մասին օրենքի 23 հոդված, մինչև այս փաստաթուղթը պետք է ունենայիք այդ փաթեթը, այլ ոչ թե հայտարարված հետագայում համաձայնությունը, և եթե չկար, ուրեմն այս փաստաթուղթը չպետք է տրվեր, այ մերժման դեպքում դուք կարող էիք արդեն գործողություն կատարել։ Իմ կարծիքով այստեղ կարելի է մտածել նաև պաշտոնական անփութությունը Նազելինայի հաղորդագրության իմաստով։ Պարոն Սասուն, լսում եմ ձեզ և ձեր դիտարկումներն ու իդեպ շեշտեմ, հետաքննի չէ կներեք, հետաքննի չէ, այդ ուղարկելով ինձի դատաբժշկական փորձակնության, որոշում ա կայացնում, դա գրած պեչատած է, որ ես վնասվածները ստացել եմ 220 վոլտանոց պերֆիրատորից, դիպչելով հոսանքա լարին։ Գանձի գործիքը միջև օրս աշխատում է։ Եվ բերելով գործիքը դեկտեմբերի 26-ին տուն, պատյանի մեջ էր իր սայրը, որի վրա առկա են հոսանքա լարի տեղերը։ Տեսնում եմ, որ կոտրած են, միջև էտել են արը։ Իմ ես դադրելով, ես չգիտեմ ճիշտ եմ ձեր սխալ, գանձի դատաբժշկական փորձագետը այդպիսի որոշում չէր կարող կայացնել, որ ես մարդը 220 վոլտանոց գործիքից այսպիսի հարվածներ ստացել, ուղարկում է իրանց այդ ամեն ինչը, իմ դեպ շատ զարմացած էին, որ այսքան ուշա կատարվում,
ուղարկում է իրանց, իրանք է նոր որոշում են կայացնում, որ այս ամեն ինչը եղել է իմ ազգուշության պատճառով, լավ, կայացնում են հոկտեմբերի 10-ին, իսկ ինձ կանչում են հոկտեմբերի 26-ին, ինչ որ ավակյան, ասելով, որ Գրիգորյանին գործից ազատել են, հետո ասելով, որ ինքն է ազատել, ասում են ինձ խնդրել են գործիքը տամ քեզ, ես ստորական վերջում ասում եմ, բա գործից ինչ եղավ գործը, բա այս ներքին կարգով իմանամ, գնում է բուկվալ երկու րոպեից ներս է մտնում, թուղթը ձեռը որոշումը, ասում է տեղ ավելացրու, որ ստացա նաև որոշումը, ինչ ակնհայտ է թղթի մեջ երեմա, որ ավելացված է ինքը, հազիվ տեղավորած է, ես նոր իմանում եմ, որ հոկտեմբերի 10-ի որոշումը դեկտեմբերի 26-ին տոնական նախորին տալիս են ինձի, եւս մի խախտում, ինչի համար են այս ամեն ինչը ծածկեսում, մի հատ հասկանամ, ինչա կատարվում այստեղ։ Հարցեր, որոնք իրականում պատասխաններ են պահանջում։ Էլիտա Տիկին Ծատուրյան, լսում եմ ձեզ եւ ձեր քաղաքացիական ու մասնագիտական դիրքորոշումը։ Այսօրվա մեր հաղորդումը ես իհարկե հույսով եմ, որ ձեր բոլոր հարցերը դուք կարողանաք լուծել փաստաբանների եւ իրավաբանների հետ, բայց ինձ համար իբրև քաղաքացի շատ կարեւոր էր այսօրվա մեր հաղորդումը, որովհետեւ մենք տեսնենք, որ մեր այս ԲՇԿ-ի բոլոր գործնեությունների մեջ մենք ինչքան դեռ ունենք բացեր եւ ինչքան մեր ազգաբնակչությունը բոլորովին դեռ իրազեկված չէ իր օրենքներից, իր պարտականություններից, պարտականություններից համապատասխան մարմինների, եւ ինձ թվում է այս հաղորդման կարելի է բացել շատ նոր էջ, որ մեր ազգաբնակչությունը լրիվ տեղեկանա եւ տեղյակ լինի, թե նա որտեղ է ապրում, ինչ ապրում, մենք ունենք հազարավոր հարցեր լիֆտերի հետ կապված, շենքերի բարեկեցության հետ կապված, եւ այլն, եւ հիմա այս հարցը, փառք Աստծո, մենք շատ ուրախ ենք, որ դուք գոնե շատ չվնասվեցիք, համենայնդեպս իհարկե, եւ շնորհակալություն իհարկե բժիշկներին, որոնք ձեզ փրկեցին, բայց փառք Աստծո, այսպես ավարտեց, բայց կարող էր եւ բոլորովին այլ ավարտ ունենալ, եւ մենք իբրև մարդիկ, որոնք նպաստում են քաղաքացիական հասարակություն կառուցելուն, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այս կարգի հարցերի վերաբերյալ մեր ազգաբրակցությունների տեղյակ լինենք։ Շնորհակալ եմ, Էլիտա։ Ընդհանրապես կարծում եմ բոլորը սանխտիր տեղյակ ենք, թե ինչ է կատարվում այդ համանքատիրություններում եւ բոլոր ատյաններում, որովհետեւ մեծ ու փոքր տեղեկանքների համար նույնիսկ չենք էլ ուզում այնտեղ գնալ, այստեղից մյուս դուրն են ուղարկում եւ այդպես շարունակվում է, եւ վերջում գուցե չես էլ ձեռք բերում այն, ինչ որ քեզ հարկավոր է լինում։ Սա վառ օրինակ է ներողություն բարերիս համար թքած վերաբերմունքի։ Ոչ մեկս, ես անձամբ ինձ կիրթ մարդ համարելով, ես շատ բանից տեղյակ չեմ, ինչ է ինձ հասնում, ինչ է ինձ հարկավոր, այսինքն եթե ես գնամ ինչ որ մի նմանատյանից, պետք է բացատրեն եւ ասեն, թե ես ինչ գործողություն, ինչի հետեւից պետք է անեմ։ Բացեի բաց մարդիկ ասում են, որ դա տեղի չի ունեցել, այս մարդկանց ոչ մեկ ոչինչ չի բացատրել, եւ եթե կինը գնացել է ինչ որ մի թուղթ ձեռք բերելու, եթե նրան ասեին, որ գիտեք տիկին, այս սա է հարկավոր, սա եւ սա, միանշանակ տիկինը ձեռք կբերեր այդ ամենը, ամբողջը պետք է բացատրեին, ներողություն եմ այդ ընդհատեմ ձեզ, այս փաստաթուղթը ընդամենը չպիտի տային, այո, որի հետո բացատրելու կարիք չկար, այս փաստաթուղթը վերջում է տրվում այդ գործողությունների արդյունքում, բացատրել պետք չէ, ընդամենը մերժել այս փաստաթուղթը, այսինքն բոլոր ճանապարհները տանում են տարբեր դռներ եւ միայն հետո այն դուռը, որտեղից այս համապատասխան փաստաթուղթը տրվել է։ Համենայնդեպս ես առողջություն եմ ձեզ մաղթում, ձեզ էլ ենք շնորհակալ, որովհետեւ դուք բավականաչափ օգնում եք Սասունին եւ չթողեցիք։ Պարոն Սասուն, եթե Տիկին Ծատուրյանն ու Էլիտան չեն կողնորոշվում թղթաբանության եւ մնացած ԲՇԿ-ների աշխատանքի մեջ, ապա ձեր դեպքում դա կարծես մասնագիտություն է եւ մասնագիտության հավելյալ մի մասնիկ, որովհետև ինքներդ զրույցի ամենասկզբում ասացիք, գալուց առաջին հարցը տվեցի, համապատասխան փաստաթղթերը կային, թույլատվություն կա, թույլ տալիս են այդտեղ անել, առաջին սխալը եկավ այնտեղից, երբ դուք պարզապես հավատացիք, արի ուտես, որ մենք դեռ հավատում ենք, բայց դա այդքան էլ վատ չէ, որքան թվում է, ես հաջողություն եմ ձեզ մաղթում ձեր բռնած գործում եւ հուսով եմ, որ բարձր լարումը իհարկե միայն լավ արդյունքի կբերի, գոնե ավարտի տեսքով, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսությունից։